Քսիվը գնաց է հասելա Շան թախպորը ու հիմա արդեն մի հատ ֆռալուց հետո եկել հասելա թե անգամ պարտայի գենոսեն ասել թե այն Վահանը ոնց է ֆռրցրել Վահեին էլի լսկել օքներին նայեք մեկ դուք եք ինձ ֆռրցրել մեկ Վահանը Վախում են ասեն էլի վախում են ուղիղ ասեն դու կագեբեից ես գիտեն էլի գիտեն որ ֆռրցրել է քեզ կագեբեն արա էշի տղեկ շանթականներ ցեղա ծռաններ քաքի բոշկեք որ պլոճիկ չունեք մարդավարի ասել որ սխալա մարդուն քաղաքացուն երկրից արտաքսելը սխալը հասարակ բան է հայվաններ հայվաններ շանթ հայվանի երակի այս քուկերած քաքերնա որ լվացել ես մի ամբողջ սերնդի ուղեղ որ քաքումա տակը ասի սխալվել ենք Վահե սխալվել ենք ես էլ ասեմ ոչինչ կարևորն էնա որ ձեր արժեքային համակարգում գրանցվեց որ նախ կարող եք սխալվել մեկ որ երկրորդ կարող եք ասել սխալվել ենք ներվել դրանից դու առաջ գնալու քայլ կա եւ հաջորդ քայլը գիտեք ինչն է արա դպրոց չգնացած տուպոյներ դպրոց չգնացած բլոկադայից սմքած ուղեղներ արա ձեր մտքով չհանցնի որ դուք որևէ բանում կարող եք ճիշտ լնեք երբ որ խոսքը գնում է բաների մասին ինչին ուղեղներ են տվել իրենց աշխատանքը տասնամյակներ խլնքոտներ